kadar Duke vazgeçerek senin kırkı takman içine de bu şey hakkında trenler kayasını batmak mı poker nakt para paketi seto işte siz azvet ama borçlu çünkü işlerine para kanser mi yasın? Ուրեմն գրողների միությունում մենք ունեինք թարգմանության բաժին, որը զբաղվում էր հատուկ թարգմանությամբ, որ ներկայացնում էինք թե տողացի, թե ընդհանրապես թարգմանություններ տարբեր լեզուներով և հայերեն, ռուսերեն։ Մի օր ինձ մոտ եկավ գրող Գրիգոր Ջանիկյան, ասաց, որ մի շատ շնորհքով տղա կա Արարատ քաղաքում, որը աշխատում է ցեմենտի գործարանում, բայց շատ լավ գրում է, թող գա, միաց ծանոթացեք իրա գործերի հետ, տեսեք։ Ու այդպես եկավ մի երիտասարդ գեղեցիկ ժպտերես, իրա այն գեղեցիկ ժպիտով, Վազգենը Սարգսյան, բերեց իր գործերը, գործերին ծանոթացա, իրար հետ ծանոթացանք, և սկսեցինք աշխատել այդ գործերի վրա։ Առաջի երկու իրապատմվածքները, որոնք որ աշխատեցինք, ինքը տարավ գրական թերթ, գրական թերթում ամիջապես տպեցին, ամիջապես նկատեցին Վազգենի շնորհքը, և կա հատուկ հայտնի սցենարիստ և գրող Մանուկ Մնացականյանը, նույնպես ամիջապես Վազգենին կանչեց իրա մոտ, սկսեցին օգնել իրեն, և այդպես Վազգենը կամած-կամած մտավ մեր գրական շրջանակ, բայց հետաքրքիրը ինչ էր, հետո ինձ ասացին, որ մի երկու գրող, երիտասարդ գրողներ պետք է ներկայացնեն Յունիստ հրատարակչությունում Մոսկվայում, ռուսերեն, բայց արդեն սկսվել էին այդ անհանգիր ժամանակները մեր, և Վազգենի երկու պատմվածքները ռուսերեն թարգմանեցի, և Տատյանա Հովհաննեսյան կար, հայտնի շատ անդավոր մի աղջիկ, որի երկրաշարժից մահացավ, ուղարկեցի Յունիստ խմբագրություն, ինչի են սա պատմում, ուրեմն Յունիստում շատ էին հավանել, արդեն պետք է տպեին, բայց ոչ մի լուր, զանգահարում եմ Յունիստ, ինձ ասում են, բայց ձեր հեղինակը հրաժարվել է, գնացի Վազգենի մոտ, Վազգեն ինչը պատահել, ասեց, ես չեմ ուզում այս տորվա օրով, երբ ռուսական տանկերը կանգնած են մեր փողոցներում, ռուսերեն տպեմ, ասի դա արդեն քո ցանկությունն է, Վազգեն, բայց հետո երբ արդեն ինքը անցան այդ ժամանակները, սովետական շրջանները անցան, երբ ինքը Գրաչովի ու արդեն սպարապետեր ու բոլորի հետ շատ մորը ռուսների հետ, ասի տեսար Վազգեն, թե ինչ սխալ արեցինք, ավելի լավ չէր, որ քեզ նաև որպես գրող ճանաչեին Մոսկվայում, ասեց, հա ճիշտ ես, բայց Զենֆիրա, հիմա գրելու ժամանակը չի, հիմա պայքարելու, ես հիմա ինձ նվիրել եմ պայքարելուն, ես հիմա զինվոր եմ, հիմա գրականության ժամանակը չի, կգա ժամանակ, դրա ժամանակն է կգա, և ինչ, հետո մենք իրա հետ արդեն շատ երկար ժամանակ, արդեն ինքը պարզ է պատերազմի էր, մասնակցում գնում էր, գալիս էր, բայց հետո երբ արդեն դարավ նախարար, մենք իրա հետ մեկ-մեկ հանդիպում էինք սպորտ, տենիսի բան կար, ստադիոն կար, այդտեղ մենք իր հետ պայմանավորվում հանդիպում էինք, մի օր գնացի մոտը, ասեցի, տեսար շատ-շատ տխուր է, ասեցի, Վազգեն, ինչ է պատահել, ինչ ես այսքան տխուր, ասեց Զենֆիրա, ամեն օր իմ սեղանին մի թրձակ թղթեր են դնում, որտեղ մեր մահացած տղաների անուններն են, ու ես ասում եմ, երբ նայում եմ, ոչ միայն տխրում եմ, որ մահացել եմ, պատերազմ է, հասկանալի է, որ պետք է և զոհեր ունենանք, բայց ես մտածում եմ ապագայում կարողանալու ենք, իրա խոսքերն են, հիշում եմ, կարողանալու ենք արդյոք մենք այս տղաների, այս մեր հերոսների, թե մահացած, թե կենդանի մնացած հերոսներին պարտ կկատարելու այն առումով, որ հակարծենք ենպեսի Հայաստան, որ իրանց միշտ հիշենք և իրանք հպարտ լինեն մեզանով, որ մենք իրանց արյունը հենց ենպես
կարողացանք հպարտորեն արժանապատիվ Հայաստան կառուցել եւ դրանով պատասխան տալ իրանց այդ արյունին։ Բայց այսօրվա օրով ես պատկերացնում եմ, եթե եւ Վազգենին ճանաչելով, իր էմոցիոնալ բնավորությունը ճանաչելով, ես պատկերացնում եմ, որ եթե հիմա Վազգեն Սարգսյանը լիներ ու հանգարտ տեսներ, թե ինչպես են վերաբերվում մեր զոհված ազատամարտիկների եւ մեր զինվորների մայրերին, ասելով, թե գնացեք Մանվել Գրիգորյանի հարստությունները բաժանեք ձեր մեջ, երբ տեսնում ենք ամեն երկու օր, ամեն շաբաթ մեր զոհված տղաները զոհվում են սահմանում, եւ հանգարտ լսում ենք հայտարարություն, որ մեր թշնամին շատ կարուցողական է եւ մեր թշնամին շատ կիրթ է, ես պատկերացնում եմ, եթե այդ երկու նախադասությունները Վազգենը լսեր, ես հիշում եմ Վազգենի բռունցքը, այսպես բռունցք ուներ, 100%-ով համոզված եմ, որ այդ բռունցքը կիջներ նրա գլխին, ով որ այդ խոսքերը ասել է, այ այսքան է, եւ Վազգենի պակասը շատ է զգացվում այսօր։ Ինչպեսի մարդ է Վազգենը։ Շատ իմպուլսիվ, բացի զինվորական, հա, այդ մի բանն էլ ասեմ ձեզ, ինքը շատ նուրբ էր ներսից, թվում էր, թե շատ կոպիտ, շատ ազդեցիկ, շատ խիստ, բայց ընդհակառակը շատ ռոմանտիկ, շատ կանանց նկատմամբ շատ ուրախալիր, գեղեցիկը շատ սիրող, իր Արարատը, իր մայրիկի հետ շատ էր կապված, շատ էր գրեթե մայրիկին սիրում, ասում էր, մենք ցավ ենք պատճառում իրան, բայց ասում էր, տանում եմ տղաներով, գիտեք ինչ էին անում, գնում էին տղաներով, մի հսկայական խում լցվում էին իրանց տուն, գրեթե մայրիկը ամբողջ պատրաստությունը իրանց պատրաստում էր, սարքում էր, բան եւ ուղարկում էր դիրքեր, բայց ինքը շատ էր նեղվում, գիտեք ինչի, ծանտատած մեր զինվորը ինձ բոբո են դարձրել, այդ բառն էր սիրում, բոբո, բայց ես բոբո չեմ, ոնց հասկացնեմ ժողովրդին, որ այսօր խիստ լինես, որովհետև կան անգամ այս պատերազմի ժամանակ կան մարդիկ, որովքեր որ հնարավորություն ունեն օգնելու, բայց չեն օգնում, բա ոնց ասում դրանց հետ խիստ չլինես, եւ այդ իմ խստությունը, այդ իմ պահանջկոտությունը, այդ իմ ջղայնությունը, անգամ մեկ-մեկ անգամ ուշ օգտագործելը համարում են բոբո ու ինձ դարձրել են ժողովրդի բոբո, բայց գոնե ասեց, դու գիտես չէ, որ ես բոբո չեմ, որ ես ինչքան ավելի շատ կցանգանայի, որ բոլորը լավ լինեին, որ մեր ժողովրդի ամեն մեկը իր գործը գտներ, իր, բայց հիմա բանակ, միայն դա, որպեսզի մենք կարողանանք հաղթել, եւ իր հանրահայտ խոսքը, որ եթե մենք պատերազմում հաղթենք, բայց հետո չկարողանանք պահել մեր հաղթանակը, մենք ուղղակի տանուլ կտանք ամեն ինչը, դրա համար մենք հետագայում էլ պետք է մտածենք, բայց ցավոք հետագան չեղավ, ինձ ասում էր, ես դեռ շատ գրելու բաներ ունեմ Զենֆիրա, մենք դեռ եւ կգրենք, եւ կթարգմանենք, եւ կներկառնանք, բայց հիմա չէ, հիմա մենք արդեն երբ վարչապետ էր դարել, հիմա մենք պետք է արդեն ամեն ինչ անենք, որ մեր հաղթանակը պահենք, պահենք հաղթանակը, թե չէ տանուլ կտանք մեր այս տասնամյակների, հազարամյակների ընթացքում ես մեր փարահեղ հաղթանակը տանուլ կտանք, եւ հիմա այս օրերին չգիտեմ իր հոգին վերևից տեսնում է թե չէ, որ մենք իսկապես կամած դեպի տանուլի ենք գնում, եւ դրա համար ես ազատամարտիկ տղաներին էլ եմ դիմում, միթե դուք բոլորդ մոռացել եք Վազգենի ասածը, որ մենք այսօր ոտքի պետք է կանգնել բոլորը, ոտքի պետք է կանգնել, պահանջել, որպեսի մի քիչ ավելի ուրիշ ձևի քաղաքականություն տարվի դեպի մեր թուրք ճակերտավոր, կիրթ եւ կառուցողական, այսպես ասած, ղեկավարները։